Ուրեմն այս մասին ասել եմ, բայց կրկնելու եմ, որովհետև ջնջում են ստեպ-ստեպ։ Հիշիր, սատանան գայթակղում ա մարդուն հարստությամբ, փողով, գեղեցիկ աղջիկներով, տարբեր տեսակի կրքերի մեջ ներքաշելով ձեզ։ Եթե տրվում եք գայթակղություններին, հենց նրա ցանկությունն էլ դա ա ձեզ դժոխք տանելու համար։ Հիմա սատանան մոտենում ա մարգարեին, անգամ մարգարեներին ա խաբում։ Մոտենում ա, ասում ա՝ այդքան մաքուր ա քո հոգու սենյակը, թույլ տուր մի հատ մեղ խփեմ, ի՞նչ պիտի լինի մի մեղից։ Մարգարեն մտածում ա, ասում ա՝ դե լավ, էդ մեկն էլ թողնեմ էդ մի փոքր անկյունը նրան։ Թույլ ա տալիս, սատանան մեղը խփում ա։ Մեկ էլ մարգարեն նայում ա, տեսնում ա, որ սատանան մի ամբողջ սենյակից մեծ վեշ քաշ տալով իր հոգու մեջ ա բերում։ Ասում ա՝ էս ի՞նչ ես անում։ Ասում ա՝ բա ի՞նչ ես կարծում, էդ մեղը իզուր էի խփե, վեշս կախելու եմ։